Avrora Himnadrami verharnelov miasin khoragrov mrցանակաբաշխության արարողությունը եւ մշակութային միջոցառումներն այս տարի տեղի կունենան Իտալիայի Վենետիկ քաղաքում հոկտեմբերի 8-ից 10-ը։ Հոկտեմբերի 9-ին Սուրբ Ղազար կղզում տեղի կունենա համերաշխության նախոդք հոգեվոր եւ պետական առաջնորդների միջազգային մարդասիրական համայնքի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Avrora մրցանակի շնորհման արարողությունը կվարեն Ամալ Քլունիի անվան կրթաթոշակառու Դիլիջանի միջազգային դպրոցի շրջանավարտ լիբանանցի Դալիա Աթալլահը եւ Washington Post օրաթերթի փոխխմբագիր Դեյվիդ Իգնատիուսը։ Միջոցառման խորագրի ընտրությունն արտացոլում է նախաձեռնության հանձնառությունը՝ արտահայտել երախտագիտություն նրանց, ովքեր ավելի քան 100 տարի առաջ փրկեցին հայերին եւ սատարեցին նրանց վերածնունդը։ Նաեւ կարևորվում են գտասրտությունը, միասնականությունը, արժեքներ, որոնք թույլ են տալիս միասնական պայքարել մարդկության ուղված մարտահրավերների դեմ, այդ թվում նաեւ կորոնավիրուսի համավարակի եւ դրա հետևանքների։ Մրցանակի շնորհման արարողությանը կատարումներով հանդես կգան Ծիրանափողի վարպետներ Արամ Իփեկճյանը եւ Ջիվան Գասպարյան կրտսերը, նաեւ Հովեր պետական կամերային երգչախումբը։ Միջոցառումը կեզրափակվի աշխարհահռչակ իտալացի տենոր մաեստրո Անդրեա Բոչելիի կատարմամբ։ Հայոց ցեղասպանությունը վերապրողների անունից 2021 թվականի Avrora մրցանակի դափնեկրին կշնորհվի 1 միլիոն դոլար մրցանակ, ինչը բացառիկ հնարավորություն է շարունակելու նվիրատվության շղթան, աջակցելով կազմակերպություններին, որոնք օգնում են կարիքի մեջ գտնվողներին։ Մրցանակի շնորհման արարողությունից հետո Avrora մրցանակի դափնեկրի անունը կարձանագրվի Մատյան Մարտասիրած Եզակի ձեռագրում, յուրօրինակ մի տարեգիրք, որում ներկայացված է Avrora մրցասիրական նախաձեռնության գործունեությունը։ Մեր օրերում կազմված իր տեսակի մեջ եզակի այս ձեռագիրը ստեղծվել է 2018 թվականին Մատենադարանում հնագույն հայկական տեխնիկայի եւ նյութերի գիրառմամբ։ Մատյան Մարտասիրած ձեռագիրն առաջին անգամ դուրս կբերվի Մատենադարանից եւ կտեղափոխվի Վենետիկ, հայկական ամենակարևոր մշակութային օջախներից մեկն աշխարում, որտեղ 1512 թվականին հրատարակվել է առաջին հայալեզու տպագիր գիրքը։